Բաքվի դատարանում կայացվեց հերթական անարդարավճիռը, դատապարտվում են Արցախի նախկին ռազմաքաղաքական ղեկավարները։ Այսօր խոսելու ենք Ռուբեն Վարդանյանի ազատազրկման եւ Բաքվում պահվելու պատճառների մասին։ Իմ հյուրն է Մանեթ Թանդիլյանը։ Բարև ձեզ, Տիկին Թանդիլյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ հրավերի համար։ Տիկին Թանդիլյան, ինչ մեղադրանք ունի եւ ի վերջո ինչի համար է մեղավոր Ռուբեն Վարդանյանն իրականում։ Որովհետեւ հայ է, հայրենասեր, հայասեր, հայկականության պաշտպան ամբողջ աշխարհում ընդ որում։ Եվ ահա դրանում է նրա միակ մեղքը։ Եվ այն հոդվածները, որոնք կարվել են Ռուբեն Վարդանյանի վրա, եթե դուք ընթերցեք, որևէ աղերս չունեն իրականության հետ, որևէ տեսակի։ Այնքան, որ եթե դատավարական այդ ֆարսին հետևել եք, գիտեք, որ այնտեղ գալիս էին մարդիկ վկայություն տալու, ովքեր ավարտում էին իրենց ելույթները նրանով, որ չեն ճանաչում Ռուբեն Վարդանյանին, տեսել են նրան ինչ-որ սոցիալական ցանցերում, հարթակներում։ Այսինքն մարդիկ էին տալիս վկայություն, որ կապ չունեն Ռուբեն Վարդանյանի հետ որևէ ձևի առնչություն չեն ունեցել։ Եվ այս դատավարական ֆարսը տևեց տարիներ, միայն այն պատճառով, որ Հայաստանի Հանրապետությունը դեռ չի կանգնել իր քաղաքացիներին։ Ես սա ցավով եմ ասում, որովհետև դուք եք Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ես էլ, եւ եթե որևէ մեկիս հետ որևէ բան պատահի, միայն այն պատճառով, որ դուք ուղղակի գնացել եք Արցախ, իսկ նաեւ ես եմ գնացել, վստահ եմ, երևի թե նաեւ դուք, ես այնտեղ աշխատել եմ, եւ այդ նույն սեպարատիստական ռեժիմ, ինչպես ներկայացնում է Ադրբեջանը մեր հայրենակիցներին, վերագրելի է բոլորիս, ովքեր որ ըստ իրենց ապօրինի հատել են Ադրբեջանի սահմանը։ Այնտեղ աշխատել, ապրել, քայլել եւ հետեւաբար այդ հոդվածները կիրառելի են յուրաքանչյուրիս համար։ Դուք պատկերացնում եք ինչ դատավճիռներ են դրանք, որով ամբողջ հայ ժողովուրդը մեղավոր է միայն նրա համար, որ պաշտպանել է իր ծննդավայրում խաղաղ եւ հանգիստ ապրելու իրավունքը։ Ռուբեն Վարդանյանին ինչը չեն ներում Ադրբեջանում եւ ինչը չի ներում Հայաստանի իշխանությունը։ Նրան չի ներվում հայրենասիրությունը, նրան չի ներվում այն, որ ամբողջ աշխարհում նա հայ ժողովրդի հոգու ամրության, հայ ժողովրդի հոգու գեղեցկության, արժանապատվության ջատագովներ եւ ներկայացնողը։ Եթե դուք ծանոթ եք, թե ինչ գործեր է արել Ռուբեն Վարդանյանը աշխարհում հայկականության պահպանման համար, դուք կարող շատ բանից տեղյակել չլինեք, մեր դիտողները իրականում այդ ամենը արել է լուռ, արել է շատ հաճախ ոչ հրապարակային։ Եթե դուք իմանաք, թե ինչպես է նա վերականգնել եկեղեցիներ ամբողջ աշխարհում, որտեղ պահպանվել է հայկականությունը դրա շնորհիվ։ Եթե իմանաք նրա գաղափարախոսությունը, որը նա անվանում էր Armenian by choice, ընտրությամբ հայ, նա ասում էր, որ հայ այնքան լավ բան է, որ կան աշխարհում մարդիկ, ովքեր ընտրում են լինել հայ, ոչ թե ծնվել են, այլ ընտրում են, որովհետև այդքան լավ բան է հայ լինել, այդքան արժանապատիվ պատմությունով, իր հիշողություններով, իր ապրածով, դարերի խորքից գալով, իր մշակույթով, նա սիրահար էր հայկականության։ Եվ լինելով այդքան մեծ կապերի տեր մարդ, ով կարող էր օգտագործել իր հնարավորությունները հայ ժողովրդին ցույց տալու, ներելու եղեռնագործներին Ավրորա հիմնադրամի միջոցով ցույց տալու, որ շնորհակալ այն մարդկանց, ովքեր փրկել են հայ ազգին, ինչը նշանակում է ցույց տալ, որ դա ոչ միայն տեղի է ունեցել, այլև տեղի ունեցել սարսափներով հայոց ցեղասպանությունը եւ այս պատմությունները նրա կենսագրությունն է, նրա առաքելությունն է աշխարհում եւ ահա այս հայկականության առաքելությունն է, որ Բաքուն չի ներում նրան, որովհետև կարող է հանկարծ հայ ժողովուրդը ճանաչի ինքն իրեն։ Իսկ ինչը չի ներում Հայաստանի իշխանությունը, դա հենց հայրենասեր մարդու առկայությունը մեր միջավայրում։ Դուք տեսեք, թե ինչ է կատարվում հայկական արժեքների հետ։ Հայկական արժեքների կրողին պատժում են, հայրենասիրություն ունեցողին, որը որ պաթոսի հետ կապ չունի, պատժում են, որովհետև նա ստեղծում է ոչ թե նվերներ է տալիս եւ բարի, երբ որ ասում եմ Ռուբեն Վարդանյանը բարեգործ է, դուք հիշեք Դիլիջանի դպրոցը, դուք հիշեք Տաթևի ճոպանուղին, դրանք բարեգործության, ոչ թե բարեգործություն են, դրանք մի այնպիսի բան են, որը մեզ հայ ժողովրդից բարձրացնում է մեկ այլ մակարդակ, երբ որ Տաթևի ճոպանուղով երթևեկում ես եւ տարին տարի իմանում, որ Տաթևի ճոպանուղին Գինեսի ռեկորդ է խփում իր տեսակով, բարձրությամբ մի քանի այսպես նոմինացիաներում, ու դու իմանում ես, որ դա Հայաստանում է, մի փոքր Տաթև գյուղում։ Չէ՞ որ դա հայ մարդուն դարձնում է իր արժևորման ակունք, եւ այս ամենը
ներելի չէ, որովհետև մեզանում այժմ հայկական ինքնությունը, եկեղեցու դեմ արշավը, ընդհանրապես հայրենասիրությունը, որպես այդպեսին սիրել քո հողը, ազգը, լեզուն, պատմությունը, այլևս մոդայիկ չէ։ Մենք պիտի մոռանանք, որ Արարատ լեռի հետ կապ ունենք առհասարակ, հանենք դա մեր կնիքներից, հանենք դա մեր հիշողությունից։ Եվ մենք ապրում ենք ահա այս ժամանակաշրջանում։ Հիմա պատկերացրեք, այս ամենի մեջ մի մարդ, ով հայկականության ջատագովն է աշխարհում, ով հպարտանում է իր պատմությունով, իր լավ ու վատ կողմերով իր ազգի, որովհետև յուրաքանչյուր ազգ ունի նաև իրեն բնորոշ բացասական ու դրական բաներ, բայց դրանով հանդերձ հրաշալի է մեր ժողովուրդը։ Ահա թե ինչի մասին է Ռուբեն Վարդանյանը։ Տիկին Թանդիլյան, Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ դեռևս Ռուբեն Վարդանյանը գերության մեջ էր կար այդ խնդիրները եւ այլն, ասաց, որ իրենք դեռ Ռուբեն Վարդանյանին հարցեր ունեն։ Ինչ հարցեր կարող է ունենալ Ռուբեն Վարդանյանին։ Եվ նա Բաքվի բանտից գերության մեջ պատասխանեց Նիկոլ Փաշինյանին. Եթե դու ինձ հարցեր ունեիր, մենք քեզ հետ հանդիպել ենք, դու կարող էիր այդ հարցերը տալ։ Այդ հանդիպումը այո տեղի է ունեցել, երբ որ Ռուբեն Վարդանյանը պետնախարարի պաշտոնում էր Արցախում, որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, եւ շփումներ բնականաբար եղել է պիտի լինեին, եւ եթե հարցեր ուներ, նա ունեցել է հնարավորություն, ճիշտ է մեկ անգամ, բայց հնարավորություն դա տալու։ Նիկոլ Փաշինյանը ոչ միայն հարցեր չունի, Նիկոլ Փաշինյանը հրաշալի գիտի, թե ինչ առաքելություն իր մեջ կրող մարդ էր Ռուբեն Վարդանյանը, որ գնաց Արցախ։ Նման քայլ արել եմ նաև ես, ավելի փոքր մասշտաբի, ավելի փոքր հնչեղության, բայց երբ որ դու գիտես, թե ինչը կարող է քեզ դրթել, գնալ քո վիրավոր հայրենիքի կողքը կանգնել եւ փորձել օգուտ տալ, իսկ Ռուբեն Վարդանյանի մասշտաբները համեմատելի չեն ոչ մեկ այլ մարդու հետ, դու նրա կողքին, արարքի կողքին քո ճղճիմությունը ցույց չտալու համար պիտի ասես դեռ հələ պիտի հարցնենք թե ով էր նրան ուղարկել, որովհետև դու Նիկոլ Փաշինյանն ես եւ դու երբեք չես կարող բարձր քայլեր անել, երբեք չես կարող քո հայրենիքին այնպես ծառայել, որ ուղակի զարման կառաջացնի։ Ու դրա համար դու չես կարող պատկերացնել, որ կան այլ մարդիկ, որոնք այլ կերպ են եւ այլ բան են անում։ Եվ ուղակի ձեր հարցը ամփոփելով պատասխանես, նրա այդ հայտարարության հետքերով Ռուբեն Վարդանյանի վրա հոդվածներ են ավելացել, հոդվածներ, որպես ով է ուղարկել, ինչ է կատարվել։ Ահա նա այդպիսի ճղճիմ անձ է, ով կարող է իր հայրենակցի վրա կարել հոդվածներ թշնամու բանտում նստած լինելով։ Ահա թե մենք ինչ իրականության հետ գործ ունենք։ Տիկին Թանդիլյան, ամեն դեպքում Նիկոլ Փաշինյանը թեկուզ հաշվի առնելով, որ այս պահին էլ Բաքվի բանտում կան եւ գերիներ, որոնք Արցախի ռազմաքաղաքական ղեկավարներն են, Ռուբեն Վարդանյան, կան նաեւ գերիներ, որոնք հայտնի չեն, պաշտոններ երբևէ չեն զբաղեցրել, բայց նույնիսկ այդ դեպքում հայտարարում է, որ ինքը խաղաղություն է բերել։ Հնարավոր է խաղաղություն մի պետության հետ, որտեղ մենք այս պահին ունենք գերիներ։ Հնարավոր է խաղաղությունը ինչ է, հնարավոր է կրակել չկրակել, եթե խոսում ենք կրակել չկրակելու մասին, զուտ ուզում եմ ցույց տալ ինչ է խաղաղություն ընդհանրապես։ Արդյոք դա խաղաղություն է, եթե քեզ վրա չեն կրակում, բայց դրա դիմաց դու տալիս ես քո գյուղերը, դու տալիս ես քո զավակներին, դու փոխում ես քո հիմնադիր փաստաթուղթը, որով ամբողջ քո ժողովուրդը 30 տարի ապրել է։ Մյուս կողմից վախ չունենալն է։ Եվ հենց դրան եմ գալիս։ Այսինքն դու անում ես բաներ քո այսպես քունքին ատրճանակի տակ, որպեսզի դեկլարատիվ ասես խաղաղություն է, որովհետև ահա սահմանին կրակոց չկա ու դա դեռ հարց է։ Զինվորականներ են մահանում սահմանին, ոչ ոք չի հասկանում թե ինչ պատճառով, բայց դա թողնենք։ Այնինչ իրենք ներկայացնում են խաղաղության քողարկման տակ, իրականում խաղաղություն չի կարող լինել, եթե այս հարցերը ահա այդ ձևով են դրված։ Եթե խաղաղությունը անկեղծ չլինի, դա խաղաղություն չէ։ Խաղաղությունն անկեղծ է, երբ որ առաջին հերթին այո քո զավակներին վերադարձրել են քեզ։ Այդտեղից է սկսվում։ Երբ որ դու տեսնում ես, որ այլևս քո հանդեպ չկա այդ չարությունը, ընդ որում, երբ որ ես ասում եմ չարություն, նկատի ունեմ նաև սերունդներ են դաստիարակվել Ադրբեջանում հայ ժողովրդի նկատմամբ չարությամբ, որպես թշնամի։ Ես ուզում եմ հետաքրքրվել, այդ դասագրքերը փոխվել են։ Դուք դասագրքեր ունեք, որտեղ մաթեմատիկայի օրինակ գրքում կամ մեկ այլ գրքում կներկայացվի ադրբեջանցին որպես թշնամի։ Մենք գիտենք, որ եղել է արցախյան հակամարտության խնդիր, մեր պատմության դասագրքերից
մարդիկ փորձել են պաշտպանվել, փորձել են իրենց իրավունքը պաշտպանել, այսինքն մենք պատմության մի դրվագում իրենց դասագրքերում մենք թշնամի ենք եւ այդ մարդիկ սերունդներ են մեծացել այդ թշնամանքով այդ դասագրքերը չեն փոխվել մեր նկատմամբ հռետորաբանությունը փոխվել է երբ որ մենք հասկանում ենք որ նախընտրական ժամանակաշրջան է եւ Նիկոլ Փաշինյանը պիտի ընտրվի ապա այդ համատեքստում փորձում են զսպվող ինչ որ արտահայտություններ անել, որտեղ հասկանում են, որ իրենց անհրաժեշտ է այս մարդը շարունակական զիջումների համար։ Իրենց անհրաժեշտ է այս մարդը, որպեսզի 300,000 ադրբեջանցի վաղը գա, ապրի, ասելով, որ դե իրենք այստեղ ապրել են, եւ Նիկոլ Փաշինյանը դա չի տաքսում, ասում է դե ինչ որ գյուղերում այո եղել են եւ այլն։ Դրան զուգահեռ հանելով օրակարգից Արցախի ժողովրդի վերադարձի իրավունքը, երբ որ դու դա հանել ես օրակարգից, բայց նրանք պահպանել են ադրբեջանցիների վերադարձը, հենց դա եմ ասում, որ խաղաղության, որը գոյություն չունի կամ թղթի վրա է կամ իր վերարտադրության համար է, դրա համար ցույց եմ տալիս ձեզ կետեր, որոնք մեզ պետք է իրական խաղաղություն, դա ճշմարտություն է, անկեղծ խաղաղություն, որ կարողանանք իսկապես, մենք չենք գնալու այստեղից, իրենք էլ հարևան է, այո, դու կարող ես գիտակցել, որ թշնամաբար տրամադրված, բայց հարևան, ում հետ կարող ես գծել խաղի կանոններ եւ խաղաղ ապրել, բայց խաղաղ ես, երբ որ համարժեք իրավիճակում ես, երբ որ քո քունքին ատրճանակ է, որտեղ է խաղաղությունը, ինչքան զիջումներ դեռ պիտի լինի, մինչև ուր, ու ինչքան պիտի ամենավտանգավորն այն է, որ դա նորմալի մեջ է բացատրվում մեզ, որ օրինակ դե այդ մարդիկ իմ արևմտյան Ադրբեջան են ասում, դե մի ասեք Հայաստանին արևմտյան Ադրբեջան, որտեղ եք տեսել, որ այդ հակադարձումը առ այն, որ Գյոչան ու այն անվանումները Երևանը, որ նրանք կոչում են, մենք այսպես փորձում ենք արդարացնել, դե իրենք ինչ որ քարտեզներում են այդ անունները կարդում, դա իրենց քաղաքականությունն է, հեռահար, ցույց տալ իրենց ժողովրդին, որ սա մեր պատմական տարածքներն է եւ չհանել այդ թշնամանքը մեր հանդեպ, որպեսզի մի օր իսկ դա տեղի է ունենում, իրենք աստիճանաբար տեղափոխվեն իրենց պատմական հայրենիք, բնակեցվեն այստեղ 300,000 ադրբեջանցիներով, ու դուք կարող եք հաշվել շատ տարական թվաբանություն է, քանի տարի հետո նրանց թվականակը կգերակշռի հայ ժողովրդին, իրենց բնական աճի տեմպերը հաշվի առնելով եւ ինչ տեղի կունենա օրինակ ժողովրդավարական Հայաստանում ընտրությունների արդյունքում։ Ես չեմ ուզում որևէ մեկին սարսափեցնել, բայց այնինչ ասում եմ, ուղղակի ցավոք սրտի հանգիստ ամենօրյա ռեժիմով տեղի է ունենում։ Եվ երբ որ Ալիևը ասում է մենք առանց տանկերի ենք գրավելու, դա տեղի է ունենում։ Եվ եթե մենք համարում ենք, որ դե ինչ ա եղել, հիմա էլ կգան ադրբեջանցիներ, ամեն դիմացի արևանը կլինեն իրենք, հիմա ոչինչ։ Եթե մենք դրա հետ նորմալ ենք, լավ ենք վերաբերվում, ուրեմն այդպիսի խաղաղություն ճակերտավոր կարող է տեղի ունենալ Նիկոլ Փաշինյանի օրոք։ Մյուս գերիների վերադարձի համար ինչ կարող է անել Հայաստանը, որ չի անում։ Ես կարծում եմ, որ մյուս մարդիկ, ում որ ապօրինի պահում են պատանդները բոլոր, գործիք են Ալիևի ձեռքում անելու այն իրավիճակի բերելու Հայաստանում այն իրավիճակը, որին նա ձգտում է, ինչ եմ սրանով ուզում ասել, նա փորձելու է այդ մարդկանց միջոցով ցույց տալ, որ ահա եթե Նիկոլ Փաշինյանն է, տեսեք գերիները նաև վերադառնում։ Ես տարբեր ընտանիքների եմ ծանոթ եւ ամենայն հարգանքով եմ վերաբերվում յուրաքանչյուրի ողբերգությանը եւ այստեղ ես երկրորդ կարծիք չունեմ եւ չի էլ կարող լինել, որ նրանք բոլորը պիտի վերադառնան։ Երբ ինչ պատճառով, ինչ հանգամանքներում ինձ չի հետաքրքրում։ Նույնիսկ եթե դրա գինը այն է, որ մեր ժողովուրդը մոլորության մեջ կընկնի ու հանկարծ կորոշի, որ ահա խաղաղարար Նիկոլ Փաշինյանն է, կապ չունի, մարդիկ պիտի վերադառնան։ Ես կարծում եմ, որ Ալիևը նաև այս մարդկանց է օգտագործելու, վերադարձնելու ինչ որ խմբականակով, փուլ առ փուլ, 1-2 հոգով, որպեսզի ցույց տա, տեսնում եք, Նիկոլի հետ լավ հարաբերություններ ունենք ու եթե մենք իրեն աջակցենք, բոլորը կվերադառնան։ Չէ, այդպես չի լինի, բայց անգամ այդ գնով թող որ մարդիկ վերադառնան, ինչ պայմանով ուզում է լինի, դուք ես երբ որ գիտեք պատկերացնում եմ թե որտեղ է նրանք գտնվում, ես ուղղակի բանականությունս իմ բան է լինում, այսպես չեմ կարողանում նույնիսկ պատկերացնել նորմալ վիճակում, թե ինչ է իրենց հետ կատարվում, ինչ հոգեվիճակի մեջ են, ինչ են իրենց ասում, չէ՞ որ դուք գիտեք որ նրանք փակ միջավայրում են, նրանք ստանում են լուրեր միայն ադրբեջանցիների միջոցով, հազար ու մի բան, իմ ուղղակի չի տեղավորում, թե ինչի միջով են այդ մարդիկ անցնում։ Հետևաբար նրանց օր առաջ վերադարձը յուրաքանչյուրի ու կապ չունի 19 հայտնի հոգի կա որ այնտեղ են, բոլորը պիտի վերադառնան եւ մինչեւ վերջին մարդը չի վերադարձել հայրենիք,
ուրեմն բոլորս գերության մեջ ենք, ուրեմն ոչ ոք չի վերադարձել։ Ինչ կարող է անել, տեսեք, հնարավորություն կար միջազգային դատարան, միջազգային հայցեր, ընդ որում որից պատրաստական է հրաժարվել օրվա իշխանությունը, ինչ այդ մեխանիզմները կան, ընդ որում քաղաքական մեխանիզմը ինչպես է աշխատում։ Հնարավոր էր եւ պետք էր բոլորի վերադարձը պահել բոլոր օրակարգերում։ Հայաստանի իշխանությունները գերիների վերադարձը հանել են, վախենալով, որ դա կխաթարի իրենց իշխանությանը, որովհետև այդ ժամանակ կարող էին հարցեր առաջանալ իրենց համար, չգիտեմ ինչպիսի։ Տեսեք, իրենք նաև վերադարձրեցին 2 սիրիացի վարձկանների։ Եվ դրա իհարկե իրենք փորձ են անում դա հերքել, բայց դա ճշմարտություն է ակնհայտ։ Եվ դա օրինակ մի տարբերակ էր, որ բոլորին վերադարձնել, ինչու որովհետև այս մարդիկ բաներ պիտի խոսեին։ Բարձր որ Ադրբեջանին ձեռնտու չէր, որ այս մարդիկ ընդհանրապես մնան եւ ինչու բան խոսեն։ Դա կարող էր եւ ուզում եմ բարձ լինի, ամբողջ աշխարհին է բարձ, որ առանց գերիների վերադարձի խաղաղություն չի լինում։ Տեսեք նույն իսրայելական հակամարտության մեջ առաջին զրույցը, որ զինադադարից հետո գնում է, դա գերիների փոխադարձ վերադարձն է։ Եվ մյուս այս կողմից եւ այն կողմից, այսինքն առանց դրա երկխոսություն տեղի չի ունենում։ Եվ պիտի դա լիներ ու դա գիտեն բոլորը։ Հետաքրքիր դիսկուրս, այսինքն sense էքսկուրս փորձենք 2021 թվականին Նիկոլ Փաշինյանը հայտարարում էր, որ գերիները 2-3 ամիս ավել կսպասեն Բաքվի բանտերում, միջև այստեղ կվերադառնան ընտրությունը եւ այլն։ Դրանից հետո ազգային ժողովի նախագահան հայտարարեց, որ գերիներն իրենց համար գոյություն չունեն, դա անկեղծորեն այդ մարդիկ դա հայտարարել են, բայց ինձ ձեզ եւ ժողովրդին փորձում են ասել, որ այդ մարդիկ մեր օրա մենք այդպեսի տեղ չկա, որ դրա մասին չխոսենք։ Մարդիկ խոստովանել են, որ իրենց օրակարգում այդ մարդիկ չկան։ Դա ասած ԱՄՆ-ում մենք դա օրակարգից հանել ենք, որպեսզի լրացուցիչ ճնշում չլինի Հայաստանի վրա, եւ վերջերս Նիկոլ Փաշինյանն ասաց իրենք անպայման բոլորն էլ ինչ որ ժամանակ միևնույնը վերադառնալու են։ Ալիևի կամքից ելնելով, Ալիևի օրակարգից ելնելով կապ չունի Հայաստանի իշխանությունը այդ մարդկանց վերադարձի հետ, կրկնում եմ, ոչ մեկի վերադարձի, ոչ մի կապ չունի։ Այդ պայմանավորվածությունները, որ այդ մարդիկ գալիս են, Վագիվ Խաչատրյանի առողջությունը ծանր վիճակում էր, ինչպես նաև Վիգենի։ Եվ եթե նրանց մի բան պատահեր, Ադրբեջանը ուղղակի միջազգային հարթակներում խոսելու տեղ չէր ունենա։ Նրանց պետք էր այդ մարդիկ վերադառնան։ Եվ բազմաթիվ, այսինքն երբ որ վերադարձ է լինում, սա կապ ունի աշխարհաքաղաքական կամ Ռուսաստանի միջամտություններ կամ Ամերիկայի Տրամփն է արտահայտել այդ խոսքը եւ իր խոսքից դուրս չգալու համար եւ պահելու սեփական խոսքը 1-2 հոգի եւս պիտի Հայաստանի իշխանությունները կապ չունեն դրա հետ, ոչ մի կապ։ Այո, նրանք խոստովանել են ու չեն թաքցրել, որ այդ թեման իրենք օրակարգից հանել են։ Հիմա կարող են մարդկանց ուղեղ լվալ ասել, որ գիտեք դա այնպեսի զգայուն թեմա է, որ մենք դրա մասին խոսում ենք փակ։ Չկա նման բան, որովհետև մենք շփվում ենք նաև միջազգային կառույցների հետ եւ ասում են ձեր իշխանությունների օրակարգում դա չկա, մենք չենք կարող անել քայլեր, նույն Շվեյցարիան չեզոք երկիր է, որը կարող էր մեդիատոր հանդիսանալ նաև այս հարաբերություններում։ Երբ որ ձեր կողմը չունի այդ օրակարգը, չի պահանջում դա բերել օրակարգ, մենք ինչ անենք։ Եվ հետեւաբար Ալիևն ինչ է անում։ Գերիների հարցը օգտագործում է իր հարաբերությունները այլ երկրների հետ դասավորելու, ցույց տալու, որ տես օրինակ Տրամպը ասում է ես ու դու հարգարժան Տրամփ ինչ լավ արա դու որ ասում ես քո համար մի գերի կթողնեմ կապ չունի Նիկոլ Փաշինյանը ոչ մեկ այս իշխանությունը կապ չունի իրենք դա չեն թաքցրել հետեւաբար ամոթից երբ որ ելույթներ են ունենում ՄԱԿ-ի ամբիոններից ու ամաչում են որ իրենց գերի քաղաքացիներ գերի են ու իրենք այդ մասին ընդհանրապես չխոսեն սա ուղղակի իրենց այնքան խայտարակություն է իրենց համար որ գոնե մի նախադասությամբ ինչ որ մի բան շատ զգուշ փաթեթավոր ման որ հանկարծ Ալիևին չնեղացնեն այդ իրենց հարաբերությունները, որ Ալիևը շարունակի աջակցել իրենց վերընտրվելուն, ահա տենց ինչ որ ձևակերպում համոզված եմ, որ Ադրբեջանի համաձայնությամբ նրանք ասում են այդ տեսակ ինչ որ նախադասություններ։ Ադրբեջանի թույլտվությամբ, ինչ համաձայնություն, թույլտվությամբ, որպեսզի իրենք ոնց են բացատրում, որ սա չասենք, չեն կընտրվի։ Կգան ընտրությունները կանցնեն, ինչ որ մարդիկ հույս ունեմ կվերադառնան կապ չունի կրկնում են պատճառները ռազմաքաղաքական ղեկավարությունը կմնա Ալիևի բարի կամքի ճակերտավոր բարի կամքի վրա կապ չունի եթե հանկարծ այս իշխանությունը դրվեց եթե միջազգային պաշտպանների հետ շփում ունեցել եք ինչ են ասում իրենք մարդիկ պաշտպանները փաստաբանները չեն կարողացել խոսել Ռուբեն Վարդանյանի դուք պատկերացնեք փաստաբան ով իր պաշտպանյալի հետ չի կարողացել խոսել ամբողջ դատավարության ընթացքում
Բայց ադրբեջանցիները չեն դադարում ասել, որ սա բաց դատավարություն է, բաց։ Եվ աշխարհին դա փորձում են ծախել։ Իհարկե աշխարհը գիտի, բայց երբ որ դու սուտը 40 անգամ ասում ես, ճշմարտության պես է հնչում։ Վաղ այս մարդիկ չեն ելում, մեկ ուրիշներն են լինելու, չէ՞, փոխվում է նաև տարբեր առաջնորդություններ, տարբեր երկրներում, եւ այդ բաց դատավարությամբ դուք եթե նկատեք իրենց հաղորդագրությունները, չի եղել հաղորդագրություն, որտեղ չշեշտվի բաց դատավարությամբ, բաց. Եվ սա ինչ որ պահի, ինչ որ մարդիկ տարբեր միջազգային կառույցներում ասում են, թե բաց դատավարությամբ դա եղել։ Ով է հիշելու, որ կապ չունեն ոչ մի լրատվամիջոց այնտեղ չի եղել, ոչ մի միջազգային ներկայություն չի եղել, փակ ա եղել եւ բաց միայն պետական լրատվամիջոցի համար ինչ ուզեն կարող են գրել, որ փաստաբանի հետ անգամ Ռուբեն Վարդանյանը չի կարողացել խոսել։ Ով է այդ մասին հիշելու։ Ահա թե ինչպես է աշխատում Ադրբեջանը, մոռացության տալով, իր օրակարգը առաջ տանելով, իր թեզերը շեշտելով եւ իրականությունը, քանի որ այստեղի իշխանությունները ամուլ են եւ ոչինչ ասելու ունակ չեն, ոչ մի թեզ պաշտպանելու ունակ չեն, մոռացությանը տրվելու դա մենք կզբաղվենք այս փոսերով, որ Երևանում sense անթիվան համար փոսեր են, հետո մի դպրոց քանդել, մի դպրոց սարքել, ոչինչ որ 40 քանի եւ ավելի դպրոցներ են փակում, բայց երկուսը սարքում են, կխոսեն այդ մասին։ Եվ մեր օրը կլցնեն եւ տարբեր թեմաներով, ով ինչ հագավ, ում աղջիկը ինչ խոսեց, սելֆի արեց, սրանով, եւ մենք կմոռանանք այդ ամենը։ Սրա վրա է այս իշխանության խաղադրույքը։ Իրավական գործընթաց առհասարակ տեղի չունեցավ, երբ վերադարձավ 4 գերի եւ դրա փոխարեն տրվեց 2 սիրիացին։ Որևէ ներում Ադրբեջանը չշնորհեց, այստեղ չվերադարձվեցին Հայաստանին, իրավական որևէ գործընթաց, պատկերացնեմ, այսինքն 21-րդ դարում այս իրավիճակում, երբ որ միջանձնային նույնիսկ փոքր պարտքով տալու եւ այլն փոխառության ինչ-որ պայմանագրեր են կնքվում։ Սա ինչի մասին է խոսում։ Քաղաքական այդ ազդակներն են շատ ավելի լավ աշխատում։ Ինչու չկա իրավունքն այստեղ։ Որտեւ այստեղ իրավունքի հետ կապ չունեցող գործընթացներ են։ Ընդհանրապես իրավականը ոչինչ չկա, 0։ Երբ որ կոնկրետ օրինակ Վիգենի, քանի որ դեպքին ծանոթ եմ, այս մարդը գնացել էր իր իրերը Շուշիից վերցնելու։ Նա ոչ մի կապ չունեցել ռազմական որևէ բանի հետ։ Նրա վրա վարձու ահաբեկչի ինչ որ հոդված էր կարված։ Ինչա թե ինքը Լիբանանի քաղաքացի էր, ու որևէ մեկը Հայաստանի Հանրապետությունից չասած, որ այդ մարդը Հայաստանի Հանրապետության քաղաքացի է եւ չի կարող որևէ մեկը համարվել վարձկան, եթե նա այդ երկրի քաղաքացի է։ Որևէ ձև։ Այսինքն այստեղ լրություն է, ոչ մի ձևով չի պաշտպանում, ցույց տա, որ այստեղ չկա իրավական գործընթաց, ինչ հոդված ուզեցին կարեցին այդ մարդու վրա, նստացրեցին, 5 տարի նստեց, այդպես ուղարկեցին, բարի կամքից ելնելով։ Այո, ինչ ներում, ոչինչ չկա, ում ինչի համար պիտի ների, ոչ մի իրավական բան այս թեմայում չկա։ Սա մեր ժողովուրդը պիտի իմանա։ Այս մարդիկ դատվում են զուտ նրա համար, որովհետև հայ են եւ պաշտպանել են իրենց հողում ապրելու իրավունք, ընդ որում որոշները ուղակի այդպես գերեվարվել են, փախցվել են, գողացվել են, լավ, որովհետև կապ չեն ունեցել նույնիսկ ռազմական գործողություններ, անցնելուց են եղել։ Նիկոլ Փաշինյանի թիմակիցը հայտարարեց եւ դրանից հետո հերքում չեղավ, որ Նիկոլ Փաշինյանը ուղղաթիռ էր ուղարկել Արցախի ռազմաքաղաքական ղեկավարների եւ հենց Ռուբեն Վարդանյանի համար եւ նրանք հրաժարվել են գալ։ Ունեք նման տեղեկություն։ Դա սուտ է, որովհետեւ նման ոչ միայն այդպեսի բան չէր կարող լինել, այլ հակառակն է եղել շատերի պնդմամբ եւ գիտակ մարդկանց, որ նա նաև ուզեցել է որոշ մարդիկ այդ ու Ռուբեն Վարդանյանը, որ պահվեն այնտեղ չգան, որովհետև նրա ինքը իր պատկերացնելով իր գործընկեր Ալիևի հարաբերություններում առայն, որ այս մարդիկ որ գան, այստեղ կլինի ինչ որ իշխանափոխություն, ինչ որ խժդժություններ, պայքար, որովհետև մարդիկ վերջապես Հայաստանը եւ այս պարագայում Նիկոլ Փաշինյանի իշխանությունը ուղղակի հրաժարվել էր Արցախից։ Այս մարդիկ պիտի գային հարցեր տային, չէ՞։ Եվ այս առումով կա հակառակ տեսակետը, այնպես որ ով պիտի հերքի, այդ մարդիկ ովքեր Բաքվի բանտում են, նրանց հարցրել է, ձեր հետևից ուղղաթիռ եկել է, թե ոչ, ով պիտի հերքի։ Իշխանությունն էլ չասաց, իրենք ինչ ուզեն կարող են ասել, իրենք ինչ ուզեն կարող են ասել, իրենք ստի իշխանություն են, իրենք չեն ամաչում հրապարակային սուտ խոսել, բայց քանի որ մարդիկ մտածում են, դե որ, չգիտեմ, հասկանու ժողովրդի նախագահ կամ վարչապետը սուտ չի ասում երևի, էլի, չէ սուտ է ասում։ Սուտ ասում, որ Ռուբեն Վարդանյանին ուղարկել են, դա լկտի սուտ է, ինքը հրապարակային դա ասել է,
Նա վարչապետ է, ով ասում է օդում կախված լուրերի համաձայն եւ ինչ ուզի, ում մասին ուզի կարա բամբասի, այդպիսի իշխանություն ունենք։ Ես սա հաճույք չի պատճառում սա ասելը, ես ողբերգություն եմ ապրում, որովհետեւ տեսնում եմ ինչ է կատարում այդ ստախոսների իշխանության պարագայում ժողովրդի արժեհամակարգի հետ։ Նրանք կարող են հավաքական ինչ-որ բան ասել, չմտածելով դիմացի, օրինակ, մի 4-5 հոգևորական ասում են մանկապիղծ են։ Լսեք, մարդիկ շփվում են հոգևորականների հետ, նրանց երեխաները ճեմարաններում են սովորում։ Դուք այդ ինչ անհեթեթ հիմար բաներ եք արտաբերում, վարկաբոկելով բոլոր հոգևորականներին, լավագույն, չգիտեմ ում ինչ նկատի ունեք։ Եթե այդպիսի բան կա, ինչ են այդ մարդիկ ազատության մեջ։ Ուր են քրեական գործերը այդ հոդվածներով։ Դուք անմեղսունակ չեք, մարդկանց մեջ կասկած, հիմա այդ մարդիկ ինչպես ապրեն, շփվելով հոգևորական, որ չգիտեն, որ 4-5 հոգի, ով են այդ հոգիները։ Այդ ինչ եք խոսում։ Դուք իշխանություն եք, թե բամբասկոտ բիսեդկայի պարավներ։ Նկատմամբ կան հարուցված քրեական վարույթներ, բայց այլ հոդվածներով անուն չի տալիս։ Դուք չգիտեք, այդ 4-5 հոգին են, ուրիշ 4-5 հոգի են, ովքեր են։ Եվ դա ինչ ասելու բան է հասկան։ Եթե այդպիսի բան կա, դու տվյալ ունես այդպիսի, ուր է դատախազությունը։ Որտեղ է ձեր քննչական գործողությունները դա անելու, ոչ թե դրա մասին հայտարարելու։ Հաճախ ինչ է լինում։ Ինչ որ տես բան են ասում, եկել մի երկու հոգու վրա հոդված է բացվում, այդ հոդվածը որ գոնե պաշտպանեն սրանց անհեթեթ հրապարակային հայտարարությունները։ Սա էլ մեկ այլ վարքագիծ է։ Ու այսպես անընդհատ իրավական համակարգը դարձել է գործիք, երբ պետք լինի օգտագործեն, երբ պետք լինի չէ, բայց քանի որ ոչ ոք պատասխանատվության չի ենթարկում այն մարդուն, որ նման արտահայտություն է արել, հրապարակային պատասխանատվություն, այս խոսքը սենց ասվում գնում է։ Դուք հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Արժե համակարգ է քայքայվում։ Հարցը այն չի եկեղեցի են, մյուսը ով է ճիշտ, ով սխալ, դա ընդհանրապես դուրս է օրակարգից։ Դրանք հետ կապ չունի, ես մարդիկ քանդում են մի բան, որը հայկականության խորհրդանիշ է։ Եկեղեցու համբավը, արժեքը, եկեղեցին հայապահպանության սիմվոլ է, որովհետև որ պետություն չենք ունեցել, եկեղեցին է այդ դերը կատարել եւ եկել հասել ենք այստեղ։ Վարկաբեկել մի ինստիտուտ, մի կառույց, որը ուղղակի հայությանը հասցրել է 21-րդ դար պետության բացակայության պարագայում։ Սա չգիտեմ ինչ որակի սրբապղծություն է եւ անարգանք սեփական ժողովրդի հանդեպ։ Հարցը այստեղ մի անհատներ չեն, առանձին մի կաթողիկոս կամ չգիտեմ մեկ այլ հոգևորական, որին կարող եք ունենալ հարց այն է թե ինչպես եւ ինչ գործիքներով եք դուք դա անում։ Հարց այն է որ Հռոմի Պապը սուրբ է։ Ես ուղիղ եմ հարցնում։ Շատ դե ինչքան կան այդպիսի ինչ որ քննարկումներ, բայց որևէ մեկը արշավ չի կազմակերպում իրենց եկեղեցու նկատմամբ։ Որևէ մեկ իրեն վեր չի դնում բոլորից եւ որոշում որ ինքը պիտի այսօր այդ կաթողիկոս ընտրի որոշի։ Ինչպես կարող ենք մենք այս ամեն ինչը հանդուրժել այս ցածրամակարդակ իշխանության պարագայում մենք ստիպված ենք ականատես լինել բաների, որոնք ուղղակի պատիվ չի բերում, ոչ մեկից պատիվ չի բերում։ Քինթանդիլյան շփում ունեք Ռուբեն Վարդանյանի ընտանիքի հետ, ինչ տրամադրվածություններ կան եւ հատկապես եկեղեցու մասով Ռուբեն Վարդանյանն ունի կարծիք, դիրքորոշում։ Չեմ կարող ասել ինչ խորությամբ տեղեկացված է կամ ոչ, թե ինչ է կատարվում, բայց համոզված եմ, որ խորին ցավ է ապրելու կամ ապրում, եթե տեղակ է, որովհետև այո, իր ամեն թերություններով հանդերձ կամ բարեփոխման միգուցե արժանի չեմ կարող ես դա մեկնաբանել, դա ինձ չի դարձնում։ Եկեղեցին կա եւ եղել է մեր մտածողության, ինքնության, մեր հայկականության մաս։ Եվ Ռուբեն Վարդանյանը ամբողջ աշխարհում եկեղեցիների վերականգնմանն է մասնակցել, նաև Թբիլիսի, որ գնում եք Սուրբ Գևորգ կտեսնեք, ինչպես վերանորոգված հենց մեր հարևան երկրի եկեղեցին եւ տարբեր տեղերում։ Նրա համար խորապես համոզված եմ, որ նրա համար ծանր ցավ է լինելու կամ կա սա տեսնել, գիտակցելը։ Ընտանիքի հետ որոշակի շփումներ կան, բայց բնական է մենք մանրամասներ ինչ որ դուք գիտեք հրապարակային, դա այն հիմնական տեղեկատվությունն է, որին նաև մենք ենք տիրապետում եւ այն ուղերձները, որ նա Բաքվի բանտից մեզ բոլորիս տալիս է եւ մեզ հորդորում լինել ուժեղ, ամուր, հավատալ ինքներս մեզ եւ լինել անել բարին, գնալ դեպի մեր նպատակները, դա Ռուբեն Վարդանյանն ինքն է, հենց այդպեսին եւ ես համոզված եմ, որ իր ընտանիքն էլ տոկուն ամուր կանգնած է Ռուբեն Վարդանյանի թիկունքին եւ ամեն օր սպասում նրա վերադարձին ու դրա համար ջանք չի խնայում, պայքարում եւ ես հույս ունեմ, որ դա մի օր իրականություն է դառնալու, երբ էլ լինի, որտեղ էլ մենք կլինենք, պետք է բոլորս հասկանանք, որ որևէ մի հայի պատիվ չի բերում այն, որ Ռուբեն Վարդանյանի նման հայը, հայորդին գտնվում է Բաքվի բանտում, սա
ազգային ամոթ է։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես հիշեցնեմ, որ իմ հյուրն էր Մանեթ Հանդիլյանը, մենք զրուցում էինք Բաքվի բանտում գտնվող Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության եւ հատկապես Ռուբեն Վարդանյանի դատավարության եւ տրամադրվածությունների մասին։